Սեպտեմբերի 14-ին Հայ Առաքելական եկեղեցին նշեց Խաչվերացի տոնը, խաչին նվիրված ամենակարևոր տոներից մեկը։ Սուրբ Խաչը տոնվում է ի հիշատակ Տիրոջ խաչափայտի պարսկական գերությունից Երուսաղեմ վերադարձի և Գողգոթայում կանգնեցման, վերբարձրացման։ Այստեղից էլ տոնը կոչվում է Խաչվերաց։ Տոնը նախևառաջ հարությամբ նորոգվելու խորհուրդն ունի։ Այն նաև աշնան սկիզբը խորհրդանշող ուրախ տոն է։ Շատ տեղեր Խաչվերացն ընկալում են որպես աշնանամուտ, ինչպես ասում են քեսաբցիները՝ խաչ, վերմակդ առ, ներս փախիր։ Այսինքն բացօթյա գիշերողներն այլևս տանն են գիշերում։ Տոնի առթիվ Հայ Առաքելական եկեղեցիներում պատարագ է մատուցվել։ Խաչվերացի հաջորդ օրը երկուշաբթի նշվում է որպես մեռելոց։ Հայ Առաքելական եկեղեցիներում հանգուցյալների հիշատակման օրվան նվիրված ևս սուրբ պատարագ է մատուցվել։